Բարի օր, Օրագիր Նյուսի սիրելի հետևորդներ։ Օդի ջերմաստիճանը մարտի 24-ից 28-ը կբարձրանա 11-ից 14 աստիճանով։ Շիրակի մարզում գիշերը կլինի -4-ից 1, իսկ ցերեկը կլինի 9-ից 13 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 0-ից -5, իսկ ցերեկը կլինի 8-ից 12 աստիճան։ Գեղարքունիքում գիշերը կլինի 0-ից -4, իսկ ցերեկը կլինի 5-ից 10 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի -3-ից 2, իսկ ցերեկը կլինի 7-ից 12 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի -2-ից 2, իսկ ցերեկը կլինի 8-ից 12 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 12-ից 16 աստիճան։ Արարատի մարզում գիշերը կլինի 1-ից 4, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Արմավիրում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 16-ից 19 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 1-ից 5, իսկ ցերեկը կլինի 16-ից 19 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 0-ից -4, իսկ ցերեկը կլինի 7-ից 11 աստիճան։ Դե ինչ, հաճելի օր ենք մաղթում, մնացեք Օրագիր Նյուսի հետ։